Բարի երեկո, եթերում օր վրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Շփման գծում հերթական անգամ խախտվել է հրադադարը։ Դիպուկահարի Կրակոցից զոհվել է Արման Մովսիսյանը, հետ մահունը արժանացել է մարտական ծառայություն մեդալի։ Մարտակերտում այսօր հիշել են փոխգնդապետ Գեհա Մանուկյանին, նրան զոհված երկերով սերունդներ են դաստիարակվելու, որ ցերեկույթի ժամանակ ասել է հերոսի հայրը։ Արցախի ամենախորհրդավոր վայրերից մեկը Քարինտակի քարանձավը, որը բնակել է եղել մարդկության պատմության բաղնջական ժամանակաշրջանում, փակ կլինի զբոսաշրջիկների համար, այնտեղ հիմա գիտնականներն են աշխատում։ Պետությունը գալիք տարվա հունվարի 1-ից իր վրա է վերցնելու 5 եւ ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքների բնակարանային խնդիրը։ Այսօր ժամը 11-ի սահմաններում Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի կողմից արձակված Կրակոցից մահացու հրազենային վիրավորումը ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 1998 թվականին ծնված Արման Սամվելի Մովսիսյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը եւ իր զորակցությունը հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայեկիցներին։ Նախագահ Բաքո Սահակյանի այսօր ստորագրած հրամանագրով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելի ցուցաբերած արիության համար Արման Մովսիսյանը հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Այսօր Մարտակերտի մշակույթի տան դահլիճում կայացավ հուշ ցերեկույթ նվիրված Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան զորամասերից մեկի ինժեներական ծառայության պետ փոխգնդապետ Գեղա Մանուկյանի հիշատակին։ Քաղաք հայրենիքի կյանքի թելը կտրվեց այս տարվա փետրվարին հակառակորդի դիպուկահարի արձակած գնդակից։ Նա ընդամենը 38 տարեկան էր, բայց բանակաշինության գործում հասցրել է մեծ ավանդ ունենալ։ Գեղա Մանուկյանը զինվոր էր, զինվորի որդի հայսպա։ Մեծանալով մանկավարժների ընտանիքում նա դաստիարակվել է մարդկային և բարոյական բարձր հատկանիշներով, իր հորիսն աշարանգել է սեր հայրենի հողի նկատմամբ, տոգորվել հայրենասիրությամբ, լավ ու պիտանի մարդ դառնալու փափագով։ Դեռ վաղ մանկուց էր նկատելի նրա սերը դեպի զինվորական գործը։ Աշակերտական տարիներին ամենից շատ սիրում էր ռազմագիտություն առարկան, լավ էր տիրապետում զենքերին։ Պատանու որոշումը հստակ էր՝ դառնալ արհեստավարժ զինվորական և պայքարել հայրենիքի խաղաղության համար։ Ավարտելով Քրիստափոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանը, Գեղա Մանուկյանը դարձավ Պաշտպանության բանակի երիտասարդ լավագույն սպաներից մեկը, դասակի հրամանատարից մինչև գումարտակի հրամանատար ու ինժեներական ծառայության պետ, անցնելով փորձություններով լի մարտական սպայի ուղի։ Գեղա Մանուկյանը միշտ ձգտում էր լինել առաջնագծում, այնտեղ որտեղից սկսում է հայրենիքը։ Նա ձևական կամ ցուցադրական ոչինչ չէր անում, գիշեր թե ցերեկ պատրաստ էր կատարել մարտական ցանկացած առաջադրանք։ Գեղա Մանուկյանը խիզախ մարտիկ չէր միայն, նա կատարյալ տիրապետում էր ռազմական գործին, պատվով էր կրում հայսպայի ուսադիրները և պատահական չէ, որ վերադասար հրամանատարությունը սահմանի ամենապատասխանատու հատվածները վստահում էր նրան։ Գեղա Մանուկյանը շուրջ 20 տարի ծառայել է Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան սահմանագծում, մասնակցել է մարտական տարբեր գործողությունների, սկսած հակառակորդի դիվերսիաների հետմղումից մինչև հետախուզությունը սահմանների ամրապնդում։ Նա միշտ զինվորի կողքին էր և ցանկացած հարցում, լինի դա զորամասում թե մարտական դիրքում, օգնում ու քաջալերում էր։ Գեղա Մանուկյանին բարձր էր գնահատում բանակի հրամանատարությունը, նրանով հպարտանում էին մարտական ընկերները, սպաներն ու զինվորները։ Պաշտպանության բանակի մայոր Արմեն Մկրտչյանն ընդամենը 2 տարի շփվեց Գեղա Մանուկյանի հետ։ Ասում է, ճանաչելու համար նրա մարդ տեսակը ընդամենը ռոպեների շփումն էլ հերիք էր։ Գնդակը խոցեց ոչ միայն նրա, այլ նրա ծառայակից ընկերների սիրտը, ովքեր փորձեցին հավատարիմ ու անձնվեր ընկերոջ և խիզախ ու փորձառու զինակցին։ Նրա հիշատակը համիտյան վար կմնա բոլորիս հոգիներում, հավերժ շփակ փոխգնդապետ Գեղա Մանուկյանին և ազգի ու պետության անկախության համար ընկած բոլոր նահատակներին։ 2 տարի առաջ հակառակորդի արձակած արկից Գեղամը վիրավորվեց, թվում էր զինվորական ծառայությունը նրա համար արդեն ավարտվեց, բայց նման հեռանկարը նրա համար չէր, հայսպան կրկին ծառայության անցավ։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ մեր սահմանները կարիք ունեն ավելի հզոր պաշտպանության, դա դարձավ Գեղա Մանուկյանի կարևորագույն խնդիրը, որին նվիրվեց ամբողջությամբ։ Բերքերից դեռևս լիարժեք չապակի ենված վիրավոր ոտքով հասցնում էր լինել ամենուր և հասցնում էր անել ամեն բան սահմանն ամրացնելու գործում։ Հենց այդ աշխատանքների ժամանակ էլ այս տարվա փետրվարի 8-ին հակառակորդի դիպուկահարի արձակած գնդակը խլեց հայսպայի կյանքը։ Գեղա Մանուկյանի կորուստը մեծ ցավ է իրեն ճանաչողների և իհարկե բոլորիս համար։ Սա գեղեցիկ միջոցառում է, նաև ողջունելի է, որ նորից են կրկնում մեր կենդանի լեգենդների
մասին այսպիսի միջոցառումներ կայանան ոչ միայն հետմահու։ Դա թերևս այս հերոսներին ճանաչելու լավագույն ճանապարհն է։ Մեծատարու մարդ, լավագույն հրամանատար, արժանավոր սպա, բարի և հոգատար հայր, մարդասեր և ազնիվ ընկեր, այսպես են բնութագրում գեղամին ճանաչողները։ Նահատակված սպայի հայրը Հենրիկ Մանուկյանն ավելացնում է, որդու և նման ճակատագրերի արժանացած հերոսների մասին երգեր դեռ շատ են հնչելու, որն ինչ խոսք հայրենասիրության կոչ է սերունդների համար։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը հետաքննություն է սկսել Aeron Acoustics Defense System ընկերության Ադրբեջանի կողմից ներկայացված դիմումի առնչությամբ։ Իսրայելական հարցի տվյալներով Ադրբեջանը պահանջել է ընկերությունից գնվելիք Orbiter 1K անօթաչու թռչող սարքերը փորձարկել հայկական դիրքերի ուղղությամբ։ Իսրայելի պաշտպանության նախարարությունում նման դիմումի առկայության մասին օգոստոսի 13-ին հաղորդել էր Ma'ariv թերթը։ Aeron Acoustics Defense System ընկերությունն այնուամենայնիվ կտրականապես հերքում է, թե իր աշխատակիցները երբևէ նման փորձարկում են արել։ Ընկերությունից շեշտել են, որ իրենք երբեք անօթաչու սարքերի փորձարկումներ չեն իրականացնում կենդանի թիրախների վրա, ինչը հատուկ է նաև այս դեպքի համար։ Ma'arivի փոխանցմամբ, սակայն, ադրբեջանական կողմից սպառնալիքներից հետո ընկերության ղեկավար կազմի ներկայացուցիչներից ոմանք անձամբ են փորձարկել սարքերը, որոնք սակայն չեն հարվածել թիրախին և ընկել են հայկական դիրքերից շուրջ 100 մետր հեռավորության վրա։ Aeron Acoustics Defense System-ին ուղված բողոքն ուսումնասիրում է Իսրայելի պաշտպանական գերատեսչության մասնագիտացված մարմինը պաշտպանական արտահանման վերահսկողական գործակալությունը։ Ցանկացած երկրի կողմից Ադրբեջանին զենք վաճառելու հետ կապված Հայաստանը հստակ դիրքորոշում ունի և այն չի փոխվել, քանի որ այդ զենքն օգտագործվում է ոչ միայն ռազմական թիրախներ խոցելու, այլ նաև խաղաղ բնակչության դեմ։ Արմենպրեսի հետ զրույցում նման հայտարարությամբ հանդես եկավ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը, մեկնաբանելով իսրայելական հարարեցում հրապարակված տեղեկությունը։ Հունիսի 22-ի կառավարության նիստում փոփոխություն կատարվեց բազմազավակության և ծնելիության խթանման գործող ծրագրում, որով պետությունը 5 անչափահաս երեխա ունեցող ընտանիքներին բնակարան հատկացնելու պարտավորությունը ստանձնեց։ Հիշեցնեմ, որ գործող պետական ծրագրով բազմազավակ ընտանիքը կարող է բնակարան ակնկալել 6-րդ զավակի ծնվելու դեպքում։ 2 տարի առաջ այս ծրագրին միացավ նաև Հայաստան համահայկական հիմնադրամը, սկսելով բնակարաններ կառուցել 5 երեխա ունեցող ընտանիքների համար։ Մեր թղթակիցը փորձել է պարզել, արդյոք 1 ծրագրի 1 նարկը մյուսի ավարտ է նշանակում, և հիմնադրամն այլևս չի շարունակելու 2015 թվականի հեռուստամարաթոնի արդյունքներով սկսված բնակարանաշինական ծրագիրը։ Հայաստան համահայկական հիմնադրամը բազմազավակների բնակարանային խնդրի լուծմանը միացավ 2015 թվականի հեռուստամարաթոնից հետո։ 1.5 տարվա ընթացքում հիմնադրամն աջակցել է 13 ընտանիքների, միջև տարեվերջ շահագործման կհանձնվեն ևս մի քանի տներ։ Մոտակա ժամանակները նորաճյուղում, վարանդայում մեկական առանձնատներ ենք հանձնելու, պատրաստ են, կարելի ասած, 2 առանձնատուն չարեկտարում, մեկը Խանձալ ձորում, մեկը վարանդայում։ Պետության կողմից բազմազավակության և ծնելիության խթանման ծրագրում կատարված փոփոխությունը արդյոք նշանակում է, որ հիմնադրամը հրաժարվում է ծրագրից։ Չի կարելի ասել, որ հիմնադրամը հրաժարվում է այդ ծրագրից։ Ավելի հստակ պատասխան ակնկալել հնարավոր կլինի հերթական հեռուստամարաթոնից հետո։ Այս պահին միանշանակ է այն, որ 33 տան շինարարություն է սկսված և դրանք պետք է ավարտվեն։ Մայրամածորում դեռ տեղանքի հետ կապված խնդիր կա, այդ պատճառով չի սկսվել։ Հավանաբար այն օբյեկտները, որ այս տարի չենք կարող ավարտել, եկող տարի կշարունակենք։ Մնացածը կախված է մեր իշխանությունների ու հիմնադրամի հետագա պայմանավորվածություններից։ Հիմնադրամի բազմազավակ ընտանիքների աջակցության գործին միանալը ժամանակին չեր նշանակում, որ պետությունը դադարեցնում է 1999 թվականից գործող ծրագիրը։ Պետական միջոցներով բնակարանների հատկացումը բազմազավակներին շարունակվել է։ Այս պահին քաղաքաշինության նախարարության տվյալներով Ասկերանի շրջանում կառուցվում է 4 առանձնատուն, ծրագրում ընդգրկված են ևս 8-ը։ Մարտակերտի շրջանում կառուցվում է 11-ը, նախատեսված է ևս 10-ը։ Մարտունու շրջանում բնակարանամուտի է սպասում 9 ընտանիք, դրանցից 5-ի տան շինարարությունը սկսված է, Հադրութում շարունակվում է 5-ի, ևս 2-ի շինարարությունը կսկսվի առաջկայում։ Շուշիի շրջանում առայժմ նախատեսված է 1 բնակարանի կառուցում, Շահումյանի շրջանում կառուցվում է 6 առանձնատուն, նախատեսվում է ևս 1-ը։ Բազմազավակների համար 12 տուն կառուցվում է Քաշաթաղի շրջանում, 10 ընտանիք սպասում է շինարարության մեկնարկին։ 5 անչափահաս երեխա ունեցող ընտանիքներին ծրագրում ընդգրկելը նշանակում է, որ արդեն իսկ
պետական աջակցության բնակարան ստանալու հավակնորդների թիվը 300 ընտանիք է։ Նշված որոշման բնակարան կամ բնակելի տուն գնելու կամ բնակելի տուն կառուցելու իրավունք են ստանում 2016 թվականի հունվարի 1-ի դրությամբ, եւ միջև 2018 թվականի հունվարի 1-ի 5-ի ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքները։ Ծրագրից օգտվելու համար այդ ընտանիքները պետք է նախ եւ առաջ դիմեն իրենց տարածքում գործող սոցիալական ծառայություններ մատուցող մարմին։ Ընտանիքի բնակելի տունը հատկացում է, եթե երեխայի ծնողները եւ 16 տարին լարացած երեխան ունեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքացիություն ու հանրապետությունը մշտական հաշվառում։ Եթե ընտանիքի ծնողները հաշվառված են տարբեր բնակավայրերում, ապա բնակարանը կկառուցվի այն վայրում, որը նրանք նշել են դիմումում։ Ստեփանակերտի դեպքում որոշակի սահմանափակում կա։ Եթե մեկը ծնողներից հաշվառված է Ստեփանակերտ քաղաքում, իսկ մյուսը այլ բնակավայրում, ապա պետք է որ ընտանիքի 5-րդ երեխայի ծնվելու պահում 6-10 տարիների ընթացքում ծնողը հաշվառված լինի Ստեփանակերտ քաղաքում։ Նոր որոշմամբ նաև առաջնահերթություններ են սահմանվել։ Այն ընտանիքները, որտեղ ծնողներից մեկը կամ նրա ծնողը զինվորական հաշմանդամ ունեցող առաջին քարքի հաշմանդամություն ունեն կամ զոհվել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության մարտական գործողության մասնակցելու ժամանակ կամ զինվորական ծառայության ընթացքում ծառայական պարտականություններ կատարելիս կամ երեխայի միակ ծնողը մահացել է, նշված ընտանիքներին տրվելու առաջնահերթություն։ Սամվել Դադայանի խոսքով այն 5 երեխատեր ընտանիքները, որոնք չեն հասցրել օգտվել Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրից, բնակարան կստանան այս ծրագրով։ Առաջնահերթության կարգով տուն կկառուցվի այն ընտանիքների համար, որտեղ 6-րդ կամ հաջորդ զավակը կծնվի միջև 2018 թվականի հունվարի 1-ը։ Այդ ընտանիքներին բնակարան կհատկացվի համապատասխան որոշման կայացումից 3 տարվա ընթացքում։ Կառավարության հունիսի 22-ի որոշման ուժի մեջ մտնելուց հետո, ասինքն 2018 թվականի հունվարի 1-ից հետո 5-րդ եւ հաջորդ զավակն ունեցած ընտանիքները բնակարան կստանան 5 տարվա ընթացքում։ Լուսինե Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարությունը խոսրովի արգելությում հրդեհաշիջման աշխատանքներին աջակցելու համար Երևան է ուղարկել Il-76 ինքնաթիռ հագեցած օթային հրդեհաշիջման աշխատանքների համար անհրաժեշտ սարքավորումներով։ Այս օթանավը մեկ թռիչքի ընթացքում կրակի օջախների վրա կարող է ուղղել ավելի քան 42 տոննա ջուր, ինչպես նաև ստեղծել 800 մետր երկարությամբ և 60 մետր լայնությամբ սահմանազատող գոտի։ Օգոստոսի 12-ին խոսրովի անտարպետական արգելոցի Զիմա կոչվող տարածքում բռնկված հրդեհը մարել դեռևս չի հաջողվել։ Ըստ նախնական տվյալների հրդեհվում է 200-ից 250 հեկտար բուսածածկ և անտարածածկ տարածք։ Հրդեհաշիջման աշխատանքների մասնակցում է մոտ 1000 մարդ, ինչպես Փրկարար և Ճգնաժամային Կառավարման ազգային կենտրոնի արտակարգ իրավիճակների արձագանքման խումբը, այնպես էլ զինվորներ ու կամավորականներ։ Ներգրավել են նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ավիացիայի 1 ուղղաթիր։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհն այսօր ժամը 19-ի դրությամբ փակ է տրանսպորտային բոլոր միջոցների համար։ Վրաստանի ավտոճանապարհների դեպարտամենտից Հայաստանի տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության տեղեկացրել են, որ պատճառը սողանքի վտանգն է, փոխանցում է նախարարության լրատվական ծառայությունը։ Կարինտակ գյուղից ոչ հեռու դիմահայաց լանջին հերթական տարին է հնագետներ են աշխատում։ Արդեն հասցրել են առնվազն հնագիտական շրջանակներում շրջանառության մեջ դնել նոր անուն՝ Կարինտակի քարանձավ։ Դեռ ոչ այնքան ճանաչված ու հայտնի, բայց բազմախոստում ու հեռանկարային։ Այս տարի էլ Կարինտակի անձավում հնագիտական պեղումները շարունակվել են արշավախմբի թարմացած կազմով ու անփոփոխ լավատեսությամբ։ Կարինտակ գյուղից մի քանի կիլոմետր վերելք, որը տանջահար է անում անգամ անհաղթ ամենագնացներին, ապա 1-1.5 կիլոմետր զբոսանք ծառերից վերում կարկառի խշշոցի ուղեկցությամբ և հասնում ես Արցախի նոր պեղավայրերից մեկը՝ Կարինտակի քարանձավը։ Մենք որոշեցինք ուղղակի հավերժացնենք գյուղի անունը, որպեսզի ինչպես Ազոխում, Ազոխի քարանձավ, Կարինտակի քարանձավ շատ ավելի լավ է, ավելի հարմար է։ Քարանձավը հայտնաբերվել է 2011 թվականին, 2014-15 թվականներին հետախուզական աշխատանքներ են իրականացվել Ազոխի արշավախմբի անդամների եւ հրավիրված արտասահմանցի մասնագետների մասնակցությամբ։ Բայց դրա հետ միասին պետք է ասեմ, որ եւ 14 եւ 15 թվականին մենք արդեն ունեին գտածոներ, որոնք հետագայում օգտագործվեց մեր բավականին լուրջ հրատարակումների համար։
Այս քարանձավում մշակութային շերտը 100 000 տարվա հնություն ունի։ 2015-ին այստեղ գտնված գործիքը ժամանակակից տեխնիկական միջոցների կիրառմամբ ուսումնասիրվել, թվագրվել է 35 000 տարվա հնություն ունի։ Սա հիմք է տալիս արշավախմբի ղեկավարի ակնկալիքներին այս քարանձավում գտնել վերին պալեոլիթին պատկանող ոսկրյան նյութ, այն ինչը դեռ չի գտնվել Հայաստանի տարածքում։ Գուցե մոտ ապագայում կամ չգիտեմ ինչ-որ մի ապագայում մենք գտնենք նաև նեանդերտալ մարդու ինչ-որ ոսկրային նյութ նաև։ Քարինտակի քարանձավի երկրորդ գրավչությունը նրա կայուն բնակլիմայական պայմաններն են։ Ձմռանը այստեղ մոտավորապես 7-8 աստիճան է, իսկ ամռանը 11-12 աստիճան է, այսինքն տատանումը չնչին է, շատ փոքր է տատանումը, իսկ եթե և ջերմաստիճանի, և խոնավության տատանումը շատ փոքր է, դա նպաստում է արդեն ԴՆԹ-ի պահպանմանն է նպաստում։ Դրանում արդեն իսկ համոզվել են 2015 թվականի պեղումների ընթացքում այստեղից ատամ գտնվեց։ Արշավախմբի ղեկավարի ակնկալիքները լիովին արդարացան, ԴՆԹ-ն պահպանվել էր, ուսումնասիրել են մի քանի մակարդակում, արդյունքները համեմատել։ 1-1.5 ամիս առաջ լույս տեսավ այն հայտնի հոդված մասնագետներին, որտեղ մենք պնդում ենք, որ հայ ժողովրդի գենետիկական պատմությունը առնվազն ունի, ասենք, 8-10 000 տարվա ուրեմն տևողություն։ Այդ գտնված ատամի ԴՆԹ-ն կամ ձեր տատու կամ իմ տատու կամ որևէ, ասենք, մեծ այստեղ բնակվող հայերի, ուրեմն տատիների ԴՆԹ-ն է, ոչ մի տարբերություն չկա, այսինքն, և դա միջազգայինորեն, այսպես ասած, ապացուցված փաստ է, քանի որ այդ աշխատանքը կատարել ենք մենք համագործակցության շնորհիվ, մասնակցել են և Դանիայի, ուրեմն, մեր գործընկերներ, և Ռուսաստանի գործընկերները, և ձեր, ուրեմն, խոնարհծառան իր լաբորատորիայով, և փաստորեն մենք ստացել ենք ժխտելի, ուրեմն, վկայություն, որ մեր նախնիները այստեղ ապրել են առնվազն 8-10 000 տարի առաջ։ Ավելի պարզ, եթե Ազոխի քարանձավը ապացույցներ, որ Աֆրիկայից դեպի հյուսիս մեծ տեղաշարժը նաև Արցախի տարածքն է ներառել, ապա Քարինտակի քարանձավի պեղումներից արդեն արված հետևություններն ապացուցում են, որ հայերի նախնիները այս տարածքում հաստատվել են առնվազն 7-8 000 տարի առաջ, և դա միայն հայ գիտնականների պնդումը չէ, այս տարի էլ արշավախմբում արտասահմանցի մասնագետներ են ներառվել։ Այս անգամ երկու եվրոպական համասարաններից մենք ունենք 3 մասնակից, ես չեմ ասում դիտավորյալ, որ եվրոպական երկրներից, որպեսի ավելորդ ինչ-որ բան գլխացավանք չէ առաջացնենք նրանց համար, և Ամերիկայից մենք ունենք նաև կամ մի կամավոր, որը մեզ հետ անցկացրեց 10 օր։ Արտասահմանցի հյուրերից ոմանք իրենց համալսարանների, ոմանք էլ անձնական միջոցներով են հասել Արցախ պեղումներին մասնակցելու։ Պետությունը սահմանափակվում է միայն կազմակերպչական հարցերում աջակցելով։ Հնագիտական պեղումները այս քարանձավում իրականացվում են մասնավոր ներդրումների հաշվին, պետությունը այստեղ դերակատարություն չունի։ Մենք իհարկե ամեն ինչով աջակցում ենք այս պեղումների իրականացմանը, որովհետև ընդհանրապես հունոտի կիրճը որպես արգելոց շատ կարևոր է մեզ համար, ու առավել ևս կարևորվում է այն հնագիտական նյութը, այն հնագիտական տեղեկատվությունը, որը այս արշավախումբը ձեռք է բերում յուրաքանչյուր պեղաշրջանում։ Հյուրերը հանված նյութի ուսումնասիրմամբ նախնական տեսակավորմամբ են զբաղվում, արտահագուստն ու դիմակները պարտադիր են հնագիտական նյութի անաղարտությունը պահելու համար, իսկ հիմնականում հայաստանյան բուհերը ներկայացնող արշավախմբի անդամները քարանձավին ներսում են, նախորդ տարվա կիսատ թողածներ շարունակում։ Այս պահին տեսնում եք երկու տեղ ենք փորում, այս հատվածը Ա ու Բ մարսերն են, շարունակում ենք անցյալ տարվա պեղածը, անցյալ տարի չենայինք ուղիղ կեսը, 60 սանտիմետր, այս տարի նպատակադրվել ենք շահունակել միջևերջ հասնել հատակ։ Քարանձավի բազմազանությունը հաշվի առնելով արշավախմբում տարբեր մասնագիտությունների ուսանողներ են ներառվել, յուրաքանչյուրն էլ հետաքրքրությունների իր շրջանակում ակնկալիքներ ունի։ Կոնկրետ ես կենդանաբան եմ մասնագիտությամբ, ինձ կենդանական մնացորդներ են հետաքրքրում, բայց ասեմ, որ նաև աշխատանքներ են կատարվում և երկրաբանության ոլորտում, և հնէաբուսաբանության, և մարդաբանության, այսինքն մեր մոտ մուլտիդիսցիպլինար աշխատանքներ են։ Այս պեղումները նաև շրջակա տարածքի բուսական ու կենդանական աշխարհում կատարված փոփոխությունները ամբողջացնելու հնարավորություն են տալիս։ Պեղումների ժամանակ բույսերի, կենդանիների մնացորդներ են հայտնաբերվում, որոնք վաղուց արդեն չկան այս տարածքում։ Բուսաբանը սերմեր է գտել փռշնի ծառի ու ասում էր, որ փռշնին հիմա այս տարածաշրջանում չկա, այսինքն էկոլոգիան փոփոխվել է, հետագայում արդեն աշխատանքները կտարվեն, որպեսզի համեմատենք հնագույն ժամանակները, ինչպիսին է եղել էկոլոգիան և կենսաբազմազանությունը, և հիմա ինչպիսին։
ուղղությունը։ Արշավախմբում Արցախի բուհերից ուսանողներ չկան։ Լևոն Եպիսկոպոսյանը դա ցավով է արձանագրում եւ ավելացնում՝ ժամանակին տեղեկացրել, հրավիրել են։ Մենք պիտի շարունակենք ջանքթափել, որպեսզի մեր հնարավորությունների սահմաններում փորձենք հորդորել ուսումնական հաստատություններին, որպեսզի իրենց ուսանողները իրենց ուսանողական պրակտիկան անցնեն գործող նագիտական ասավախմբերում։ Այս հարցում պարզապես հորդորում է իսկ ահա պեղվող քարանձավի անվտանգությունը պահելու հարցում ավելի կոնկրետ քայլեր է նախանշում։ Դա արդեն իր լիազորությունների շրջանակում է Արցախի ամենաեցելվող զբոսաշրջավայրերից մեկը դարձած հունոտի արգելոցում գտնվող այս քարանձավը զբոսաշրջիկների համար փակ կլինի։ Քարանձավների մի զգալի մասը, որտեղ նագիտական չկա, բաց է հանրության համար, այնտեղ մեր առահետները անցնում են այդ քարանձավներով, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այս քարանձավին, մենք դեռ այստեղ այցելուների հոսքեր բաց թողնելու նպատակ չենք հետապնդում։ 2017-ի պեղումների արդյունքների մասին Լևոն Եպիսկոպոսյանը դեռ չի խոսում։ Գտնված նյութը ուսումնասիրելու և հանրությանը ներկայացնելու համար առաջիկա 1 տարին կօգտագործեն։ Մենք ամբողջ նյութը, որը հավաքվում է այս երկու շաբաթվա ընթացքում, 1 տարվա ընթացքում մեզ մոտ մշակվում է եւ պատրաստում է ուրեմն հոտված։ Այս նյութը մշակվում է ոչ միայն մեր կողմից, այլ նաեւ մենք ուղարկում ենք այս նյութը տարբեր մեր գործընկերներ լաբորատորիաներ, որտեղ կան համապատասխան սարքավորումներ, որպեսզի բազմակողմանիորեն այս նյութը մշակվի եւ մենք կարողանանք ստանալ ավելի այնպես համապարփակ ուրեմն նկար այս քարանձավի վերաբերյալ։ Նորեր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր։ Մարտունու շրջվարչակազմը խորվշտով հայտնում է, որ կյանքի 81-րդ տարում երկրային կյանքին հրաժեշտ է տվել Ստախոն Կոստի Պետրոսյանը։ Նա ծնվել է 1936 թվականին դեկտեմբերի 2-ին Մարտունու շրջանի Մաչկալաշեն գյուղում։ 1953 թվականին ավարտել է Սոսի միջնակարգ դպրոցը, 1955 թվականին ընդունվել և 1960 թվականին ավարտել Երևանի զոոանասնաբուժական ինստիտուտի զոոտեխնիկական ֆակուլտետը։ 1966 թվականից մինչև 1992 թվականը աշխատել է Կուսակցության Մարտունու շրջկոմի, ժողովրդական դեպուտատների շրջգործկոմի, շրջգյուղվարչության ապարատներում զբաղեցնելով ղեկավար պաշտոններ։ 1992-ից 98 թվականներին ծառայել է Պաշտպանության բանակում, պահեստազորի կապիտան էր, Պաշտպանության բանակի զորամասերից մեկի ռադիկային գումարտակի շտաբի պետը, ապա օպերատիվ բաժանմունքի պետը։ 1998-ից 2015 թվականներին ղեկավարել է Մարտունու կենցաղսպասարկման կոմբինատը։ Ստախոն Պետրոսյան իր գործունեությունը նվիրել է հայրենի պետականության ամրապնդմանը։ Ամբաց իր աշխատանքով իր նպաստն է բերել Մարտունու շրջանի սոցիալ-տնտեսական զարգացմանը, գնահատելի են նրա ջանքերը ԼՂՀ պաշտպանության գործում։ Մարտունու շրջվարչակազմը խորհրդավակցություն է հայտնում Ստախոն Պետրոսյանի ընտանիքին, հարազատներին ու մերձավորներին։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։